Բարև բոլորին, ժողովուրդ ջան, բարև ձեզ։ Բարև և բարի ձեզ, Replay Հայ Ալի, ժողովուրդ ջան։ Այսօր կատարել ենք Դաբոյի մոտի բոլոր quest-ները։ Այս վիդեոն կարող է մի քիչ երկար տևի, բայց ոչինչ, ժողովուրդ ջան։ Հիմա սկսենք, որ ժամանակ չկորցնենք։ Ահա, կներես, մի լավ։ Լավ։ Ահա, ժողովուրդ ջան, առաջին quest-ը ասում է՝ հավաքել խնձոր, ժողովուրդ ջան։ Հիմի երթում ենք այստեղից հեծանիվ վերցնելու, հեծանիվի վարձակալում։ Վարձակալում ենք։ Հիմա երթամ հասնեմ խնձորի այգի և միանամ։ Ահա, ժողովուրդ ջան, համարյա հասնում ենք, արա եկանք մտանք ստեղ։ Այնտեղ է խնձորի այգին, ժողովուրդ ջան, ես մի հատ ճամփա եմ խնձորի այգի գնալու, թե այդ ճամփով եմ միշտ երթում գալիս։ Ճիշտ է, անգիր գիտեմ ճամփ եմ, բայց на всякий համար ես GPS-ով նշում եմ, որ չեթանք կորենք։ Դեպ ասեմ, եթե ուզում եք ասենց հեծով թռնեք, երկու հատ արագ էս բանին եք սպում և կարողանում եք թռնել։ Աստեղ լավ էլ մարդ կա, երկու հոգի։ Իջնում ենք, գնում ենք, փոխվում ենք։ Սպասեք, ցույց տամ ձևը, ժողովուրդ ջան։ Գալիս եք ծառի մոտ։ Եթե հեռախոսով եք, էս կնոպկը եք սխում, եթե կոմպյուտերով եք, ստեղնաշարով եք սխում։ Ահա, նայեք։ N, N, H, Y, H, N, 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 H, N, N։ Ահա, ժողովուրդ ջան։ Հիմա սպասեմ, որ աճի ծառը և միանամ։ Մի րոպե, կներեք, ժողովուրդ ջան։ Ահա, ժողովուրդ ջան, ծառը բան արեց, ծառը ծաղկեց, հիմա H, H, նույն ձև էլի անում եմ, ժողովուրդ ջան։ Y, N, Y, N, H։ Հիմա, ժողովուրդ ջան, 8 կիլոգրամ, այսինքն 8000 մեր տալու է։ Մենք պիտի 40000-ը անցնենք, ժողովուրդ ջան։ Ինչպես տեսաք դուք, ինչպես եմ աշխատում և այդպես էլ կարող եք դուք աշխատել։ Գալիս եք, մտնում եք, այսպես։ Հիմա դուք չեք հավաքել, բերեք։ Երևի VDM անում է, մի խանգալ։ Էստեղ են էլ է։ Ես էլ։ Ահա։ Ժողովուրդ ջան, H, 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 N։ Ստե Կումայրում շատ կա յութուբերներ, ժողովուրդ ջան։ N, եկավ էսի մոտիկին, ինչ է ասում։ Հետո։ Րոպե հարցնենք անուն, թե քանի բաժանորդ։ Անուն։ Ահա, տեսնենք ինչ ասում, մինչև ծառը ծաղկի, մա դրա հետ խոսում։ Go live։ Չէ, ասում է go live, չէ, բրոս։ Ես մի նկարում եմ։ Ժողովուրդ ջան, մինչև ծառը աճի, ես մի հատ էս տող հետ խոսեմ, տեսնեմ ինչ է ասում։ Ես էլ եմ նկարում հմի։ Բարևներ։ Մի quest եմ անում։ Առաջի quest-ն եմ անում։ Ոնց որ էս էլ է մեր նման։ Վահագ ասել է, դրանք որ 30, հենց 38-ն է։ Ատաս է էսի։ Պտի սուբել էխի վգոլավ։ Ահա, ժողովուրդ ջան, այս թող այդ մինչև խոսացինք։ Ծառը ծաղկեց։ N, H, Y, N, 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 Y, N, H։ Համը, ժողովուրդ ջան, այս որ ճիշտն ասեմ, այս բանի գործը, խնձորայգու նորեկների համար շատ լավ է։ Եթե նոր ես մտնում սերվեր, շուտով մենք կունենանք մեր պրոմոն, շատ շուտով։ Ահա, կգրեք այդ պրոմոն և ձեզ գումար կտա, բայց հիմա կարող եք գրել hashtag Armen 5505 կամ ուրիշ պատրոն, չգիտեմ, դուք կարող եք դնել տենց ուրիշ պրոմոներ, մինչև մենք մեր պրոմոն կսարքենք։ Ստանենք եկում։ Ժողովուրդ ջան, հիմա այ նոր տարրերն ենք սխմում։ Так, так, ահա, ահա։ Ահա, ժողովուրդ ջան, սպասեմ ծաղկի, նորից միանամ։ Մի րոպե, էս ինչ ելավ։ Այս է։ Սպասեմ ծաղկի միանամ։ Ի դեպ, ժողովուրդ ջան, քանի ծաղկում եմ, մի բան ասեմ։ Եթե դուք կօգնեք ինձ, բաժանորդագրվեք ալիքին, լայքեր դրեք անպայման, որ ավելի հետաքրքիր վիդեոները բաց չթողնեք իմ ալիքում։ Հիմա ստոպ տամ։ Արա, կարող է այս վիդեոյում եթե ենք ընդունվենք ոստիկանություն Լոս Սանտոս։ Նայեք, մեջն է լիդերը։ Չէ, մտանք, եկեք հետը խոսանք։ Ք 6 5 4 3 2 1։ Վայ։ Մի րոպե, 1։ 1։ Ռախի չի գրում հեն։ Так։ Կապս։ Աշկիս այս վիդեոն ոչ թե քուեստի վիդեո ալնում, այլ ընդում ենք ոստիկանություն։ Հա լավ, երևի զբաղված է, հələ կանջատենք մի ուրիշ օր կապնեմ ենք հետո եւ այսքան բան խոսալուց հետո ժողովուրդ ջան, այսքան զանգեցինք հենց դուր Լոս Սանտոս լիդերին, հա, չվեկալեց, ու մենք էլ արդեն այդքան ժամանակվա մեջ ծառը ծաղկավ։ Միանենք, հավաքում ենք Հ, Հ, J, Հ, Ն, J, Հ, Ն, J։ Ահա, ժողովուրդ ջան, 8 կիլոգրամ էս անգամ շատ լավ է, այսինքն մեզ տալու է 8000 դրամ ու մենք ունեն, մենք արդեն հավաքել ենք 22 կիլոգրամ։ Չգիտեմ էս նկարող բան, ծրագրի հետ ինչ ա լինում, ժողովուրդ ջան, ինքը իրան միանում է մեկ-մեկ, բայց ոչինչ, ժողովուրդ ջան։ Հետ էլ կդզենք։ Ավայ մոռացունք։ Մտցնում ենք ցունցուխը, վերցնում ենք էս ու գնացինք։ Նուշտը շատ մարդ որ արա։ Էն YouTube-ի վիդեո նկարողն էլ լավ գնաց։ Ահան, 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 ժողովուրդ ջան։ Սպասեմ, ծաղկի ու միանամ։ Ժողովուրդ ջան, լուրջ եմ ասում, դուսը ընկերներիս հետ գնացել էի հեծանիվ քշելու, ֆուտբոլ խաղալու ու արագ եկել եմ, որ քո համար, հենց քո վիդեո նկարեմ, որ այսօր էլ դու կարենաս նայես վիդեո ու մի բան անես, տենց զբաղվելու բան։ Ահա, ոնց որ համարյա աճում ա ծառը։ Ահա, աճավ, խոսքից վերեն աճավ։ Հ, հ, ստե 9 կիլոգրամ էլ ելնում է, բայց 10 չի լինում, որտեվ 10-ը շատ է իհարկե, մենակ 9։ Նայեք, ժողովուրդ ջան, գիտեք մի լայֆհակ սովորեցնեմ, ուղղակի ես արդեն սկսել եմ, չեմ, այդ լայֆհակը կարող է չլինի։ Նայեք, 1, 2, նորից եկա, 1, 2, նորից եկա, 1, 2, մի հատ էլ եք անում, կարող է, տեսեք, ինձ ես, որ արդեն արել էի վերջ երկու պահ արեցի, ինձ 7 տվեց, բայց որ արդեն անեի սկզբից, ինձ կարող էր տար, ասենք 9 կիլոգրամ, մեծ հավանականություն է։ Սա մինուսին ցույց կտամ, տեսնեմ, էդի աշխատում է, իսկապես ես եմ էդի իմացել, ոչ մի վիդեո յութուբերս չեմ իմացել, հենց որ մենակ ես եմ այդ բանը արել, ու ստացվել է իմ մոտ։ Կամ 9 տալու, կամ 8, այդ չեմ կարող ասել, կամ 9 տալու, կամ 8։ Так, Հ, Հ, Ն, Ն, Հ, Ն։ Ահա, ժողովուրդ ջան։ Հիմա ստոպ տամ, աճի եւ միանամ։ Հան ծառը ծաղկավ ժողովուրդ, համ էլ նայեք ինչ աշխատանք կա, ֆուրով տենց բեռ տանում ու քեզ լավ փող ա տալիս ժողովուրդ ջան։ Ահա, քանի օնլայն է, 39, լավ է։ Так, Ե, մի րոպե, Ն, Հ, Հ, Ե, Ե, Հ, так, դրանք աշխատում է, Հ, օրես մեկ բան արինք։ Ահա, օր, ոնց արեցինք։ Բայց ինձ 40 էր տված, ավելի լավ։ Հա, լավ, ջոկեր ժողովուրդ ջան։ Էդի մի փոքրիկ բագ էր էլի, ես հիշեցի, այն վաղ ադմիններին հարցրեցի, ասաց, էդի մի փոքրիկ բան էր հելել, Այնտեղ ցույց է տալի 40, բայց դուք ոնց որ պիտի 30 հավաքեք։ Так, փոխվում ենք։ Հիմա այդ համ նա 36 տվեց։ Հիմա այդ համ սպավեն եւ միանամ։ Ժողովուրդ ջան, ճամփին ընկա մի ամիջ ջուրը, դրա համար ռելոք էլ ա, հաջորդ quest-ն ինչ ասում։ Հավաքել զենք։ Այսի շատ հեշտ է, ժողովուրդ ջան։ Մի րոպե, նախ կտե ոնց թե չեն կարել։ Հաս կարելի է ավարտ, հա, լա, այսի փողը վերցրեցինք, հիմա վերցնում ենք այս։ Սկսել 2 XP, ըհը, 15 զենք ենք հավաքենք։ Ըհը, ինքը անել նշեց բանի վրա, քարտեզի վրա։ Ժողովուրդ ջան, հանկարծ sense բաները չվեկալեք, հեծանիվները։ Գիտեք ինչու, որովհետև կարող է ինչ-որ կարևոր տեղ, ինչ-որ կարևոր տեղ եք եթում ու ճամփին ինքը բան ալում, կորում է, այդ տենց։ Հիմա հասնեմ զենքի կործան եւ միանամ։ Համարյա հասնում ենք, ժողովուրդ ջան, այս մոստի վրով անցնում ենք եւ արդեն հասանք։ Ոնց գանք, ստեղ մարդ կա, հա, արդեն կա։ Մտնում ենք ներս։ Ահա, ժողովուրդ ջան, փոխվում ենք եւ արդեն սկսում ենք հավաքել զենք։ Վերցնում ենք, գալիս ենք ստեղ, նույն ձևը Հ, Ն, Հ, Ն, Ն, Ն։ Ահա, կես տվեց, այս կեսն էլ կբացենք վիդեոյի ընթացքում։ Так, տանում ենք, տանում ենք, տանում ենք, տանում ենք եւ ստեղ ենք գնում։ Սենց 15 հատ պիտի անենք, ժողովուրդ ջան։ Քելեք, քելեք, մի քիչ համ իրար հետ խոսանք, համ էլ անենք։ Ժողովուրդ ջան, ասեմ, որ հիմա ովքեր ինչ-որ տենց Morning Star Family-ից են, ես իհարկե այդ family-ից եմ, այդ family շատ լավն է, Patreon family-ից են, բայց եթե շատ ուզում եք, կարող եք մնալ, ես կարող է ադմինները ինձ փողով օգնեն կամ եթե չօգնեն, ես կհավաքեմ եւ կբացենք մեր family-ն։ Շուտով էլ կունենանք մեր պրոմոն, որը կլինի թե hashtag replay, բայց հիմա չկա, ժողովուրդ ջան։ Հենց լինի, ես անպայման ձեզ տեղեկ կպահեմ, որ դուք մտնեք, մի րոպե, միացրած է, հա, միացրած է։ Ես անպայման ձեզ տեղեկ կպահեմ, որ դուք մտնեք եւ բան գրեք այդ պրոմոն։ Так, Ն, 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 Հ, Ն, Հ, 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 Հ։ Ահա, ժողովուրդ ջան, արդեն երրորդն ենք սարքում, այս զենքի գործարանը շատ շուտ է, շատ շուտ ենք աշխատ quest-ն անում, 15 հատիկ սարքում ես ու վերջ։ Так, մի քանի հատ quest կա, իրականում այն quest-ներ կան, որ նոր են ավելացրել, իսկ այն վաղ quest-ը ընդամենը 3, 4, 5 հատիկ էր, ավելի ճիշտ 5 հատիկ էր, այդ ամեն ինչ անելով պարզ գնում էր։ Ե, Ն, Ե, Ե։ Ահա, ժողովուրդ ջան, արդեն չորրորդ ենք տանում, շատ արագ ա լինում։ Լավ, ժողովուրդ ջան, ես արդեն 15 հատ տանեմ եւ միանամ։ Ահա, ժողովուրդ ջան, արդեն անում ենք վերջինը, ձեզ համար տվեց 1 վայրկյան, իսկ ինձ համար տվեց մի քանի րոպե։ Այս վերջինն էլ անում ենք ու արդեն եթանք, արդեն հաջորդ առաջադրանքները անենք։ Так, ահա, արեցինք quest-ը, հիմա ավարտում ենք ու եթանք հաջորդ quest-ին։ Վայ, մոռացանք, սենց պիտի անենք։ Ահա, ժողովուրդ ջան։ Հիմա գնամ հասնեմ spawn եւ միանամ։ Ահա, ժողովուրդ ջան, եկանք spawn։ Ահա, գալիս ենք այս դավոյի մոտ, տեսնենք հաջորդ quest-ը մենակ չաց նավթինն է։ Վայ, մի րոպե։ Այսի բեկալում ենք։ Հա, նավթի հանք, ժողովուրդ ջան։ Այդ գտնվում է ԼՎ-ում, ինչքան գիտեմ, չէ՞։ Հա, դեսա։ Հիմա գնամ եւ միանամ, մի քիչ երկար ճամփ են լինելու, որ եթամ հասնեմ։ Բայց ժողովուրդ ջան, գնամ եւ միանամ։ Հա, ժողովուրդ ջան, մի ամիս ոնց որ առաջ ավելացրել են բիլետ։ Նայեք, ժողովուրդ ջան, դուք պետք է թակ 5, 10, 10 օր ծառայեք բանակում։ Ինչ է, այժմ տեղի ոխերով եմ դեպի Ծիծեռնակաբերդ։ Էս ի՞նչ է։ Բնակիչներում Հալավ հեն ժողովուրդ ջան, ասում եմ նայեք ժողովուրդ ջան, այստեղ ավելացրել են բիլետ, պիտի թակ ծառայեք բանակում 10 օր և ձեզ տան բիլետ 24, ահա ժողովուրդ ջան, նայեք, ես ծառայել եմ 10 օր, ահա, նայեք, գրած է զինվորական գրքույկ ունի, այս զուր մտանք, այց ենք անում ու գնում ենք։ Հասնեմ միանը։ Ահա ժողովուրդ ջան, արդեն հասանք այստեղ։ Այն ով էր։ Հալավ մարդ չկա, թվաց։ Так, հասանք։ Ստե մի հատ հեսա լավ ձև եմ ցույց տալիս, ժողովուրդ ջան։ Իջնում ենք, գնում ենք, գնում ենք հանդերձարան, փոխում ենք։ Ահա, ժողովուրդ ջան, ես մի քիչ ջան աշխատանք է, բայց ես մի հատ բան ունեմ, ոչ թե ոտով այս, նայեք, այս սենց պիտի լինեք էդ հակ, այլ ես ձեզ մի հատ լավ բան ասեմ։ Կարող եք, ահա, նա շատ է բալանսի վրա 242 հազար կա։ Так, ժողովուրդ ջան, կարակ այս սենց էդ հակ, էդ հակ, էդ հակ, էդ հակ, էդ հակ, ֆռակ ու այստեղ սենց թռնեք, կայնեք, ժողովուրդ ջան։ Ահա, մի հատ վեկալում եք, վեկալ արա։ Ու այս անգամ հեծով չեք եթում, այս անգամ այսպես ոտով եք եթում, որ հանկարծ չկորի ու չեք թռնում բան։ Թե միամիտ ինք են գնի գետին, էդի կարող է բագ լինի, չլինի, չկորի ձեր մոտից, բայց եթե դուք թռնեք, կկորի, ժողովուրդ ջան։ Так։ Ինչ շարժում է, չեմ ճիշտ լավ, քելաուծը։ Ահա, դնում ենք մենք միացրածը ու շարունակում ենք։ Ահա, միացրածը։ Այսինքն դրա համար եմ անում, ժողովուրդ ջան, որտեղ իմ աչքը արդեն վախեցած է։ Մի անգամ կես ժամանոց վիդեո նկարեցի, չլավ։ Չլավ։ Փաստորեն միացրած չէր էդը, դրա համար տենց է լավ։ Նույն ձև էլի անում եք, այս ով էր։ Լավ, մտել էր, заправка էր հելնում։ Ծանր։ Այդպես quest կա, ներս, չգիտեմ, հաստատ չկա, բայց։ Ահա, ժողովուրդ ջան, վեկալում ենք էս ու գնում ենք։ Սրանից հետո ոնց որ անտառը հատումներ։ Չեմ հիշում, բայց գիտենք դավայ մոտ նորից գնանք։ Դե պասեմ, որ այն վաղ կազինոյում կռվանք, այն անցած վիդեոյում, 26 միլիոն էր, թե 25 միլիոն, դիչա 24 միլիոն։ Համ էլ սենց կարող է մի քիչ օգուտ գնանք, սա արդեն 535 հազար ունենք վաստակած, այն վաղ 24 միլիոն էր, հիմա 24 միլիոն 530 հազար։ Ահա, ժողովուրդ ջան, սենց մտնում ենք, արդեն եթում ենք մյուս ռեսը։ Ոնց տեսա, ժողովուրդ ջան, հեշտ էր, հիմա արագ անում այդ ամեն ինչը ու միանա։ Մի րոպե, արագ անում ու միանա։ Ժողովուրդ ջան, էսի ամեն ջանջալ գործերից մեկն է։ Գոնե մի հատ քշելու, ահա, դե բանը լիներ քշեն, գոնե տենց հավես կասներ, թե չէ։ Սենց հետո վեկալում ես, քշում ես, հետո սենց վեկալում ես ու տանում ես։ Բա։ Ժողովուրդ ջան, այսքանն էր այսօրվա վիդեոն, մյուս վիդեոում մենք կշարունակենք quest-ները, ուղղակի մի քիչ հարմար չէ ինձ, հաջողություն։